վարչապետ ինչու էր մասնակցում։ Քննարկում է։ Առաջ եք եկել։ Փակ քննարկում է եղել, ես առաջ կգա։ Ցախուած։ Քննարկումը փակ քննարկում է եղել, չեմ կարող մանրամասնել, քննարկվել են բոլոր այն հարցերը, որոնք խուզում են կառավարությունը, խորհրդարանին, մեր լայն հանրությանը, եւ քննարկումները եղել են շատ կառուցողական եւ նաեւ ցանկացած հարց, որը որ հանրության հետ ակրում է, վերջինորեն բոլոր խնդիրներին եղել է անդրադարձ։ Նիկոլ Փաշինյանը դիտողություններ արեց։ Պատգամավորները չեն խոսում հիմնականում եւ անգամ ամուր գրել է, որ հրահանգված է չխոսել։ Այս ուրեմն եղել է փակ քննարկում, ես ասացի այնքան, ինչքան որ իրավասու եմ ասել։ Կառավարության կառավարության ի՞նչ հարցերի քննարկում։ Բոլոր հարցերը, որոնք հետաքրում են հանրությանը։ Բոլոր հարցերն են, օրինակ որ ուզում են հանրությանը։ Ձեր որ հարցերն են։ Ինչ է կնարկել, այդ հարցն է ուզում հարցը կնարկել։